Բարոյական է արդյոք, որ Փաշինյանը ցեղասպանության թանգարանի տնօրենին աշխատանքից դուրս է արել Վենսին Արցախի մասին գիրք նվիրելու համար։ Ներողություն եմ խնդրում, ես չեմ ցանկանում մեկնաբանել։ Իմ կարծիքով շատ վատ գործ արի։ Այն օրիորդը, որ այդ գիրքը նվիրել է Ջեյ Վանսին, իր գործը ճիշտ է։ Որպես հարգանք, որպես մեր երկրի պատիվ։ Ճիշտ է իր գործը։ Փաշինյանը սխալ է։ Վերջ։ Բարոյական արարք է դա եղել, երբ որ Փաշինյանը աշխատանքից ասել է դիմումդ գրի։ Ոչ։ Բարոյական չի։ Ոչ, ոչ։ Իհարկե ոչ։ Փաշինյանի արարքը ճիշտ էր։ Ոչ։ Իսկ ցեղասպանության թանգարանի տնօրենը որ գիրք է Պետք է նվիրել, մենք միշտ հիշենք։ Պետք է հիշենք։ Ես տեղյակ չեմ ու չեմ կարող խոսամ։ Մենք չենք։ Ոչ։ Իսկ Արցախի Հանրապետություն բառը, որ օգտագործել է ցեղասպանության թանգարանի տնօրենը, դա ձեզ համար նորմալ է։ Փաշինյանը ասում է, որ նորմալ չէ ու աշխատանքից դուրս է արել։ Չէ, շատ աննորմալ է, մարդիկ այդ հայ էլ պիտի օգտագործենք այդ բառը, մերն է, ոնց կարանք մոռանանք։ Իսկ ձեզ համար բարոյական է Փաշինյանի արածը։ Փաշինյանը ճիշտ է ինչ անում։ Իհարկե ոչ։ Իհարկե բարոյական չի։ Իսկ ցեղասպանության թանգարանի տնօրենի արարքը, որ նա գիրք է նվիրել, Փաշինյանը սա նորմալ չի համարում, որ նա օգտագործել է Արցախի Հանրապետություն բառը։ Ասում է, որ պատերազմ է հրահրում։ Ձեզ համար սա Ինձ համար դա աննորմալ երևույթ է։ Ճիշտ ասած չեմ լսել այդ նորությունները, ոչ մի բան չեմ կարող դա հետ կապված ասեմ։ Բարոյական չի, եթե նման բան արել։ Նրան նաև դուրս է արել այն բանի համար, որ նա ասել է Արցախի Հանրապետությունը արտահայտությունը պատերազմի կոչ է։ Դա ձեզ համար պատերազմի կոչ է։ Վայ, ես չեմ ուզում սենց քաղաքական թեմաներով ճիշտն ասած խոսամ, բայց իհարկե դեմ չեմ այդ ամեն ինչին։ Այս երկրում այլևս ոչինչ բարոյական չկա, ոչինչ եւ ոչ ոք։ Ցեղասպանության թանգարանի տնօրենին աշխատանքից դուրս է արել Վենսին Արցախի մասին գիրք Չեմ նվիրելու իմացել համար։ ճիշտ ասած։ Իսկ ձեզ համար դա նորմալ է։ Չէ, իհարկե։ Ոնց կա նորմալ լինի։ Լավ, ասես ջան, այդ մասին Փաշինյանին։ Նորմալ չի իհարկե։ Բայց դե եթե վարչապետը այդպես է մտածում, ինքը որտեվ ասել, չէ, որ ես անձամբ ինքս եմ իրան անել աշխատանքից։ Նա նաև հանել է աշխատանքից նրա համար, որ օգտագործել է Արցախի Հանրապետությունը արտահայտությունը, եւ դա պատերազմի կոչ է ասել։ Դա ձեզ համար պատերազմի կոչ է։ Ոչ, իհարկե ոչ, պատերազմ ոչ ոք չի ուզում պատերազմ լինի։ Ինչի համար պատերազմ լինի։ Բայց դե չգիտեմ ինչի համար, բայց վարչապետը ես լսեցի, այ, որ ինքը ասեց, ես անձամբ ինքս եմ իրան հեռացրել այդ պաշտոնից։ Շատ սխալ բան արել, իմ կարծիքով սխալություն է, չի պետք է գործ անել։ Նա նաև ասել է, որ Արցախի Հանրապետություն արտահայտությունը օգտագործելը պատերազմի է մղում։ Դա այդպես է ձեզ համար։ Ես չգիտեմ այդպես է թե չէ, բայց այդպես իմ կարծիքով այդ քայլը, որ վերցրել է Նիկոլը, շատ սխալ է։ Շատ ճիշտ է արել, միշտ բարոյականության մասն է խոսքը։ Երկրի ղեկավարն է, գտել է, որ պետք է անի, ուրեմն ճիշտ է արել։ Միայն Արցախի գիրք նվիրելու համար կարելի էր աշխատանքից Այո։ անել։ Ինչու՞։ Ուրեմն պետք չէր, որտեվ պատճառներ կային։ Ինքը կապիտուլյանտ է, հողատու ու դավաճան։ Իսկ բարոյական էր իր այս արարքը։ Բարոյական արարքները պետք է բարոյական չափանիշներ ունեցող արժանավոր ղեկավարներ ունենան։ Բարոյականը նա է, որ այսօրվա դրությամբ հայոց համազգային շարժումը սկսել է ամբողջ հայության համար, որ ամեն մեկ ոգուն չեն տալի այդ հայոց համազգային շարժման գոյության ազատությունը։ Երկրորդն է, ժողովրդի զավակ պիտի լինի այսօրվա դրությամբ ընտրություններին, որ գնահատի ժողովրդի ամեն մեկի ցանկությունն ու ազատությունը։ Իսկ Փաշինյանի արածը, որ ասում է Արցախի Հանրապետությունը արտահայտությունը պատերազմի կոչ է, դա ձեզ համար պատերազմի կոչ է։ Ոչ, դա ցեղասպանության հարցի լուծում էր, մենք մեր հայերով լուծել ենք այդ հարցը փոքր ձևով, մեզ հերիք էր Արցախի տերիտորիա, մենք երբեք Թուրքիայից չէինք, մենք լուծել ենք Արցախի հարցը, մեր ցեղասպանության հարցն էր դա, այսօրվա ներկայության 21-րդ դարում, մենք մեր հայերով լուծել ենք, վերջացրել ենք հայոց ցեղասպանության հարցը 21-րդ դարում Արցախի հողերում։